Սիրելիներ, Սևեր քաղաքում ճիշտ եմ, չէ՞, ասում, պահվում են էտալոնային չափանիշները, այդ չափսերը, որ կա այդ քաղաքի մեջ, ուրեմն համեմատում են 1 կիլոգրամանոց քարը, այդ ամեն ինչ այդ չափսերը, որ մարդիկ ընդունում են ամբողջ աշխարհի մեջ այդ չափսերը ընդունում են, ուրեմն ինչ որ ես ուզում եմ գնեմ, բերում համեմատում եմ այդ 1 կիլոյի հետ, նոր իմանում եմ, որ այսի 1 կիլոգրամ է, այսի 100 գրամն է, այսքան չափը ընդունել ենք, որ սա 1 սանտիմետրն է եւ այլն եւ այլն, այսինքն մենք ամեն ինչ կշռելու համար, չէ՞, ինչ ունենք, հատուկ էտալոնային քաշով կշռաքարեր ունենք, միավորներ ունենք, ինչ որ բան չափելու համար մեզ ինչ անհրաժեշտ, մետր կամ քանոն, չէ՞, մենք սկսում ենք չափել եւ իմանալ, այսքան չափը, այսքան սանտիմետրը, այսքան մետրը կամ այսքան կիլոմետրը, չէ՞, ամեն ինչի համար չափեր կա, հա, մարդու տարիքն են քաշվում, մենք օրացույց ունենք, չէ՞, օրացույցով նայում ենք, մի տարին պատտվեց, մեր օրացույցով հաշվում ենք, ահա եկավ էլի տարվա մեջ այս օրը, մենք ենք այս չափսերը սենց դրել եւ այլն, բայց այս ամեն ինչով առավել սիրելիներ մենք տեսնում ենք, որ Աստված էլ այս կյանքի մեջ ամեն բան չափսեր դրեց, չափ դրեց ամեն ինչի եւ էտալոնային բաներ սահմանեց մեր կյանքի մեջ եւ առաջի բանը մեր համար, որ որպես Աստծո զավակներ, Աստված տվել է իր օրենքը, իր սրտի խոսքը, ավետարանը եւ այս ավետարանը այդ չափն է, որ մենք պետք է ավետարանի խոսքով մեր ամեն ինչը չափենք, մեր գործնական կյանքը, մեր ապրելաձևը եւ այլն, չէ՞, եւ տեսնում ենք Սուրբ Գիրքը ավետարանին ինչ է ասում, հիշում եք Աստծո խոսքին ինչ է ասում, ասում է մեր հայելինա, չէ՞, նմանացնում է ինչի Աստծո խոսքին, հայելու, չէ՞, ասում է ուզում ես քեզ տեսնես, ո՞նց ենք մենք հայելու մեջ մեր արտաքին տեսքը շտկում, այդպես էլ մեր հոգու վիճակը տեսնելու համար մենք Աստծո խոսքն ենք կարդում, որ տեսնենք ինչ հոգեվիճակում ենք, չէ՞, նմանեցնում է ինչի Աստծո խոսքը, երկսայրի սուր է, չէ՞, ասում է Աստծո խոսքը, թուրը, երկսայր, երկու կողմն էլ սուր, եթե սխալ օգտագործենք, չիմանանք ոնց կռվենք այդ բանով, այդ սուր ծայրի հակառակ կողմը մեզ կարահարված է, սիրելիներ, ուրեմն այսօր մի քանի հետաքրքիր տեղեր ենք կարդալու Աստծո խոսքից եւ միասին մտորենք մի շատ կարեւոր հարցի շուրջ, որ այս վերջերս ճիշտ ասած սրտիս մեջ լուրջ մտածելու առիթ եղավ եւ հիմա ուզում եմ այդ բանը ձեր հետ էլ կիսվեմ, սիրելի քույրեր, եղբայրներ, ուրեմն ուզում ենք կարդալ 2-րդ Կորինթացիս 3-րդ գլուխ առաջի տնից, հոր որդու Սուրբ Հոգու անունով, ամեն, նորից սկսենք մենք ձեզ հանձնարարել, կամ ոմանց պես կարիք ունեք ձեզ հանձնարարական թղթեր ուղարկելու, կամ ձեզանից ստանալու, մեր թուղթը դուք եք, մեր սրտերում գրված, բոլոր մարդկանց կողմից ճանաչված և կարդացված, դուք հայտնի եք որպես Քրիստոսի թղթեր, մեր սպասավորությամբ գրված ոչ թե թանաքով, այլ կենթանի Աստծո հոգով, ոչ թե քարե տախտակների վրա, այլ սրտի մարմնեղեն տախտակների վրա, եւ մենք այս վկայությունը ունենք Աստծո հանդեպ Քրիստոսի միջոցով, ամեն, եւ երկրորդ տեղը, որ պետք է ընթերցենք, Ֆիլիպեցիներից թուղթ առաջի գլուխ 27-րդ տնից, հոր որդու Սուրբ Հոգու անունով, ամեն, միայն թե Քրիստոսի ավետարանին վայել ձևով քայլեցեք, որպեսի երբ գամ տեսնեմ, իսկ եթե հեռու լինեմ, լսեմ ձեր մասին, որ դուք կայուն մեկ հոգով ու մեկ մտքով միասնաբար պայքարում եք ավետարանի հավատի համար, առանց ձեզ դիմադրողներից որևէ վախ ունենալու, որ նրանց խորհրդության ապացույցն է, իսկ ձեզ համար փրկության, և սա Աստծուց է, քանի որ Քրիստոսի համար ձեզ շնորված է ոչ միայն նրան հավատալ, այլ նաև նրա համար չարչարվելը, նույն պայքարը մղելով, որ իմ մեջ տեսակ և հիմա լսում եք ինձանից, ամեն, ուրեմն սիրելիներ, շատ կարևոր է, որ մենք
հասկանանք եւ ընդունենք, որ այս կյանքը օրենքներ ունի։ Այս կյանքը ապրելու համար մենք պետքա մեր կյանքի մեջ, եթե Աստուն արդեն ճանաչով մարդիկ ենք, մենք պետքա միշտ հիշենք, որ արդեն այլևս իմ կյանքը ես իմ տեղը պետքա չապրեմ, իմ ուզած ձևով պետքա չապրեմ, այլ այս կյանքը ես պետքա ձգտեմ ապրել այնպես, ինչպես որ Տիրոջ խոսքը, Աստծո խոսքն է մեզ առաջնորդում։ Եվ ամեն մեկիս համար Աստծո խոսքը այս չափը պետքա լինի, ճիշտ կյանք ապրելու չափը։ Շատ մարդիկ այսօր ապրում են, բայց իրանք Աստծո աչքի առջև մեռած մարդիկ են։ Շատերս էլ, երբ որ Աստուն ենք ճանաչում, մեղքի մեջ ենք մնում, մենք էլ ենք մեռած դառնում, մենք էլ ենք մեռնում։ Մեղքը թույլ չի տալիս, որ մեր ու Աստծո միջև ճշմարիտ հաղորդակցություն լինի, եւ այդ կապը խաթարվում է, այդ կապը կտրվում Աստծո հետ։ Սա շատ կարևոր մի փաստ է, սիրելի քույրեր եղբայրներ, որ մենք շատ ուրախadir պետքա լինենք եւ թույլ չտանք, որ մեր սրտերի մեջ, մեր կյանքերի մեջ մեղքը թակավորի։ Մենք զղջանք, դարձի գանք, ապաշխարենք, խոստովանենք մեր սխալները, նորոգվենք, ճանապարհի վրա կանգնենք նորոգված, Աստծու շնոր եւ զորություն խնդրելով, որպեսզի կարողանանք այս քրիստոնեական կյանքը իրա ուզած ձևով ապրենք, սիրելիներ։ Գիտեք, շատ բաներ շատ մարդիկ հեշտությամբ են կատարում, շատերն էլ դժվարությամբ, բայց մի կարևոր փաստ կա, սիրելիներ, ամեն մարդ, կապ չունի տարիքը, սեռը, ով որ ճանաչում է Տիրոջը, եթե անկեղծ սրտով մենք խնդրենք Աստծուն, որ Աստված մեզ զորություն տա մեղքի դեմ պատերազմելու, դժվարություն հաղթահարելու, Աստված տալու է։ Ոչ միայն դա, այլ ասում է, եթե դուք իմաստությունից պակասել եք, չգիտեք ինչ անեք, ասում է խնդրեք, եւ ես ձեզ կտամ, առատապես կտամ։ Միայն թե ասում է առանց երկմտելու խնդրեք, սիրելիներ։ Կարդացված տեղերում հետաքրքիր է, որ առաքյալը Կորինթոսի եկեղեցու մեջ տեսնում ենք իրավիճակներ, դեպքերը առաջանում, որ առաքյալը գրում է, որ դուք եք մեր թղթերը, մեր սրտում գրված, բոլոր մարդկանց կողմից ճանաչված և կարդացված։ Ինչ է նշանակում առաքյալը քրիստոնյաներին, ասում է՝ դուք եք այդ թղթերը։ Այն ժամանակ ինչ էր, սիրելիներ, առաքյալները ուղերձներ էին գրում, թղթեր էին գրում, նամակներ։ Եվ այս նամակները տանում էին եւ այդպես քրիստոնեական համայնքները, որտեղ եկեղեցիներ կար ձևավորված, այդ նամակները տանում, կարդում էին, ասում են՝ սա Պողոս առաքյալն է գրել, սա Պետրոսի գրածն է, կարդում էին։ Եվ այդ նամակներով մարդկանց հավատը առաքյալը հերու տարածության վրա, առաքյալը կարողանում էր մարդկանց խոսել, շտկել, քաջալերել, հա, որպեսզի այս մարդիկ, այս քրիստոնեական համայնքները, այդ առաջի եկեղեցին կարողանար ամուր կանգնել Քրիստոսի հավատի մեջ։ Բայց այս խորընթացիների թղթի մեջ հետաքրքիր խոսք է ասում, ասում է՝ ինչ զեզելի նամակ բան գրեմ, ասում է՝ հիշեք, որ դուք եք այդ նամակները, դուք կենթանի այդ նամակներն եք, որ ամեն մարդու աչքի առջև եք։ Վերջի ժամանակները առի թեղավ մի աղանդավորներից մեկի հետ, այդպես զրուցեցի, եւ այս մարդուն ասացի, գիտեք, տարիներ առաջ, երբ որ ձեզ այս ավետարանով մարդիկ ճշմարտություն էին ասում, դուք տեսաք, այլևս էլ չեք կարողանում այս ավետարանով ճշմարտությունը լսել, դուք բռնեցիք ավետարանը, փոխեցիք, բռնեցիք լրիվ նոր ավետարան տպեցիք, ու սկսել եք մարդկանց ձեր տպած, ձեր նոր պատրաստած այդ ավետարանով ինչ անել, տարածել այդ ավետարանը, ձեր նոր պատրաստած ավետարանով սկսեցիք մարդկանց հետ խոսել, մոլորեցնել, որովհետև շատ մարդիկ տեղյակ չեն, Աստծո խոսքը չգիտեն, չեն հասկանում, չգիտեն ինչ կա, եւ դուք փոխած, այսինքն թույնը խառնած մարդկանց հրամցնում եք եւ այդ մարդկանց հոգիները թունավորում ու կործանում։ Գիտեք ինչ ասեց այդ մարդը, ասեց, փոխած չի, ինչ եք ասում, մենք օգտվել ենք այստեղից, այնտեղից, դա լավ է, այսպիսի գիրք է, նորմալ գիրք է։ Եվ երբ որ այդ խոսակցությունը ավարտվեց, վերջացավ, ես իմ համար թողեցի այդ մարդկանց, սկսեցի քայլել ու սրտիս մեջ մտածեցի, ասում եմ, Տեր Աստված, հետաքրքիր է, էլի լավ, զորբայությամբ չի, ուժով չի, ինչի՞ է, որ մարդուն ճշմարտությունը ասում ես, չի ընդունում այդ մարդը, խույս է տալիս։ Եվ ավելի խորը մի փաստ, որ արդեն չար է, այնքան է կատաղել, որ
Տիրոջ խոսքը արդեն փոխել, ծռել է եւ ասում է հիմա էսի է ավետան, էսի է Աստծո խոսքը։ Այսինքն, սիրելիներ, Աստված ճանի գա մի ժամանակ, Աստծո խոսքը արդեն ճշմարիտ խոսքին, ոնց որ ասում է, չէ՞, առաքյալը, պիտի չլսեն, ուշք պիտի չդարձնեն, այլ իրենց ուշքը պետք է առասպելական, դևերի, հնարած, ինքնահնար, չգիտեմ, ավետարանների եւ ինչին դարձնեն։ Եվ գալու է ժամանակը։ Եվ ես այդ պահին սրտիս մեջ ոնց որ մտածեի, ասեի, լավ, ինչի է Տեր Աստված այսպես, լավ, ոնց էս մարդուն կարողանաս ասես, գիտես, ճշմարտությունը սենց է, կամ չասես էլ, ոնց պետք է լինի, լավ, էլ ինչ անես։ Գիտեք ինչ հետաքրքիր պատասխան սրտիս մեջ։ Ճիշտ էս խոսքերը ասում է, դու ես կենթանի թուղթը։ Ու երբ որ ես մտածում եմ, ասում եմ, լավ, մարդը ասելու են Քրիստոսը Աստված է, ասելու է, չէ, Աստված չէ Հիսուսը, հեսա նայք ստեղել է գրած, իրանց գրած Սուրբ գրքերում, նայք Քրիստոսը Աստված չի, սենց է, սենց է, սենց է, ինչ է մնում ինձ, մի բան, Սուրբ կյանք ապրել, առաքյալների ասած ավետարանը ես լինեմ, կենթանի ավետարանը ես լինեմ, իմ կյանքի մեջ Քրիստոսը արտացոլվի, մեր բոլորիս կյանքի մեջ քրիստոնեական ճիշտ կյանք արտացոլվի, որ այդ մարդը խոսքն էլ փոխի, 100 հոգի վկա էլ բերի, չկարողանա ճշմարտությանը դեմ դնել։ Հիսուսը սենց էր։ Փարիսեցիները, էլ ով ասես Հիսուսին բռնացնում էր, որ վերացներ, ինչ էին լինում, հանդիմանվում էին, ճշմարտությունը, որովհետև Հիսուսը ասելուց առաջ այդ ճշմարտությունը իրանց աչքի առաջ կանգնած էր, ճշմարտությունը անձ էր, Աստված մարմնով հայտնվել էր, եւ իրանք ասում են, չէ, այդ իտես չի կարա լինի, բայց իրանց ասելով ինչ եղավ, ոչ մի բան էլ չեղավ։ Հիսուսը երրորդ օրը հարություն առավ եւ ճշմարտությունը ի հայտ եկավ, որ այո, սա էր կենթանի ավետարանը, այո, Հիսուսին պետք էր հավատալ, բայց շատերի համար արդեն ուշ եղավ։ Եվ այսօր նույն մարտահրավերը մերն է, սիրելի քույրեր, եղբայրներ, ես չեմ ուզում լայն տեղեր ծավալվենք, միշտ հիշենք, Աստծո խոսքը չափն է իմ համար, իմ հոգևոր կյանքի համար, եւ Աստծո խոսքը ոչ մի օգուտ չի լինելու իմ կյանքի մեջ, եթե Աստծո խոսքին չի գալիս միանում իմ հոժար կյանքը, սրբության ձգտող կյանքը չի միանում ավետարանին, ոչնչություն է լինում։ Եթե ես այդ կյանքն եմ ապրում, Աստծո խոսքը միացած չի իմ կյանքին, ես իմ ուզած ձևերով լավ մարդ եմ, իմ իմացած ձևերով լավ տղա եմ, բարիք եմ անում իմ իմացած ձևերով, սիրում եմ, ում որ պատկերացնում եմ, ոնց գիտեմ ըտենց, կիսատ պռատա, որովհետև ավետարանով չի իմ սերը, ավետարանով չի իմ բարեգործությունը, ավետարանով չի իմ ընտրած կյանքի չափանիշները, դարձյալ ոչնչությունը։ Բայց երբ որ մենք կարողանանք Աստծո խոսքին, Աստծո խոսքը կցել մեր կյանքին, Աստծո խոսքը թույլ տանք, որ ներթափանցի մեր կյանքից ներս, մի ամբողջական մարմին ենք դառնում Աստծո հետ, եւ շատ մեծ զորություն կարանի Աստված։ Եվ երբ որ այս մտքերս բաժնեցում եմ մեր եղբայրներից մեկի հետ, ասեց, Լևոն, գիտես, որ սրբերն են դա արել, ասես, դրա համար էլ սրբերին սպանել է, որովհետև մարդիկ ամեն ինչ ապացուցել են, ասել են, ոչ ճիշտ է, դա չի, Հիսուս Աստված չի, ես չի, այդ սրբերին մի բան է մնացել, սուրբ կյանք են ապրել, էլ չեն կարացել տանել, էլ գրքերն էլ են փոխել, խոսքնել, բայց այդ սրբերի ապրած կյանքից հանդիմանվելով սպանել են։ Հիսուսին ատենց շարիմ, նախանձից դրդված չէին սպանում, որովհետև ասում են, բազմությանը կմոլորեսնի, էլ մեզ չեն լսում, ասում է, իրան նայեք, կհետևեն, ես կանեն, և դավ նյութեցին Հիսուսի դեմ, որ սպանեն, փոխանակ խոնարհվեն, փոխանակ իրանց կյանքը բերեին, համեմատեին ճշմարտության հետ, տեսնեին իրանք ճիշտ են ապրում, թե չէ, ճշմարտությանը ուզեցին վերացնել։ Հիշում եք Ղազարոսի հարությունը, Հիսուսը Ղազարոսին հարություն է տալիս, և ասում է, բոլորը գալիս էին ոչ միայն Հիսուսի մոտ, այլ գալիս էին այդ մեռած Ղազարոսին տեսնելու, ու երբ որ տեսնում էին շատերը ինչ էին անում, դառնում էին Աստծուն, փառավորում էին Աստծուն, Փարիսեցիները ինչ էին ուզում անեին, ոչ միայն Հիսուսին, այլ ասում է, Ղազարոսին էլ էին ուզում սպանեին, Սատանան այսօր նույնն է անում։ Աստված, երբ որ գալիս է, սիրելիներ, իմ և ձեր կյանքի մեջ, մեզ հարություն է տալիս, հարության կյանքն է մեր մեջ ապրում,
Բայց Սատանային սա ձեռք չի տալի, ինքը ուզում է մեր մեջին նորածին Քրիստոսին սպանի, ինքը ուզում է որ մենք չկարողանանք այդ հարուստ կյանքը ապրենք, որովհետև մեր մեջի Քրիստոսը երբ որ թույլ տանք ապրի մեր կյանքի մեջ, մարդիկ Քրիստոսին են տեսնելու, ոչ թե մեզ արդեն։ Ուր էլ որ գնանք, մենք այդ կենթանի թղթերն ենք լինելու, առաքյալի ասած։ Վաղ ավետարան էլ չլինի, ասում է դուք եք այդ կենթանի թղթերը։ Մարդուն ոնց կարաս ցույց տաս, ապացուցես, որ դու քրիստոնյա ես, քո սուրբ ապրած կյանքով, քո ճիշտ վարվեցողությամբ, ավետարանը գործնական կյանքի փոխած, ոչ թե ավետարանը սև ու սպիտակով այսպես թղթի վրա գրած, որ ինչքան է կարդան ոչ մի օգուտ չունի, եթե սև տառերով սպիտակի վրա գրված խոսքերը չգրվի իմ սրտի մեջ և գործնական իմ կյանքի մեջ արտացոլանք չլինի և պրակտիկայում իմ քրիստոնեական կյանքը այս իրական կյանքի մեջ 2018 թվական այսօր ամսի 3-ը հուլիսի իմ կյանքի մեջ չարտացոլվի, ավետարան ուղղակի պատմական մի բան կմնա որոշների համար ու վերջ, իմ համար էլ նույն ձևով։ Բայց սիրելիներ, շատ կարևոր է այս բանը, որ մեր կողքը միշտ մարդիկ են հայտնվելու, դեմ են դնելու ճշմարտությանը։ Դրա համար առաքյալի ինչ է ասում, միայն թե Քրիստոսի ավետարանին վայել ձևով քայլեք, ինչու, ինչի առաքյալը ասում Քրիստոսի ավետարանը ոնց ասում այտենց քայլեք, քայլել նշանակում է գործնական քայլ կատարել, գործողություն կատարել, ոչ թե ավետարանը իմանալ ու պահել ձեր սրտում, ձեր մտքում, այլ գործնական այդ ավետարանը ասում է ապրեք, ոնց որ վայելա, որպեսի երբ գամ ասում է տեսնեմ, իսկ եթե հեռու լինեմ, լսեմ ձեր մասին, որ դուք կայուն մեկ հոգով, մեկ մտքով միասնաբար պայքարում եք ավետարանի հավատի համար։ Ուրեմն երբ որ ավետարանը մեր սրտից ներս լինի, մենք պետք է պայքարենք, որ այդ խոսքը մեր մեջ մնա, գործնական կյանքի մեջ պայքարենք, պայքարել ոչ թե խփենք մեկին սպանենք, ով որ Հիսուսին չի ընդունում, այլ գործնական պայքարը սա է, որ մենք հավատով այդ սրբության կյանքը ապրենք այդ մարդկանց աչքի առաջ, որ իրանք տեսնեն, որ սա է գործնական ավետարանը։ Այդ մարդու հետ երբ որ խոսացի, խոսալուց հետո ասացի, լսի քեզ մի բան պատմեմ, իմ կյանքից մի հատ դեպ պատմեմ, ու վկայությունս պատմեցի, այդ Աստվածը ոնց է գործնական իմ կյանքը փոխել։ Ես դրա համար եմ այդ Աստուն հավատում, որովհետև այդ Աստվածը եկավ իմ կյանքը փոխեց։ Հավատացեք, այդ մարդը սենց մի պա ուշադիր լսեց և այլն և ուզում էր հակառակվել, բայց վերջ արդեն, փաստ է, փաստ է, որ եթե քո կյանքը իրոք փոխվել է, դու իրոք այդպես ես ապրում այդ մարդու առաջ, ինքը տեսնում է, ինչ է լինի, ինքը տեսնում է այս ամեն ինչը, սա շատ կարևոր մի բան է։ Այս վերջերս ձեզ պատմեցի նոր կատարված մի դեպք, տարիներ այդ մարդիկ միշտ հակառակվում էին ինձ, միշտ բաներ էին ասում, որ իմ հավատին կպնեն, բայց հետաքրքիր մի բան տեղի ունեցա, որ երբ որ այս երկիրը փոխվեց, իրավիճակներ փոխվեց, այդ թշնամացող մարդիկ կոտրվեցին, թշնամացող մարդիկ կոտրվեցին, և երբ որ իրանց հետ խոսեցի, իրանք խոսքի մեջ ասում են, չէ, բայց դու ճիշտ էիր ապրում, ինչի, որովհետև իրանք իրանց հույսը դրել են այս ինչ պաշտոնյայի վրա, այն ինչ մարդու վրա, այս փողի վրա, նրա վրա, բայց ես ճանում էի, որ իմ հույսը Աստված լինի, որ իր խոսքը իմ կյանքի մեջ, ես աշխատանքի միջավայրում կլինեմ, փողոցում կլինեմ, չգիտեմ, տանը կլինեմ, որտեղ էլ մենք լինենք, մենք այդ կենթանի ավետարանները լինենք այդ մարդկանց աչքի առջև, և կտեսնենք, որ կգա ժամանակ այդ մարդիկ իրանց վերանով էլ կխոստովանեն, ոնց որ այս պարագայում։ Եվ առաքյալը ասում է, առանց ձեզ դիմադրողներից որևէ վախ ունենալու, որ նրանց կորստյան ապացույցն է ձեզ համար փրկության, սա Աստծուց է։ Ուրեմն մենք սիրելիներ, ինչի ենք վախենում, ինչի ենք վախենում ճշմարտությունը ապրել մարդկանց առաջ, ասում ենք կմտածի, վայ կասեն աղանդավոր է, վայ կասեն սենցը, այդ իրանց խնդիրն է։ Մենք Քրիստոսի ավետարանը ապրենք ամեն մարդու աչքի առաջ, Աստծո աչքի առաջ մաքուր ապրենք, կողքին ինչ կմտածի, սա իր խնդիրն է, կգա ժամանակ իրանց կբացատրվի։ Մենք որ երբեմն գալիս ենք այստեղ աղոթքի,
շրջապատի մեջ մարդիկ կան, լուրերը հետո են հասնում, գիտեն մենք Եհովայի վկաներ ենք, չգիտեմ աղանդներ ենք եւ այլն, բայց հետո որ իմանում են առաքելական, զարմանում են, ասում են, բա մենք այտենց գիտենք, ասում են, դուք սխալ գիտեիք, դուք գիտեիք այնքանով, ինչքանով որ դուք եք ինֆորմացրած եւ գիտեք այտենց, մենք շատ շուտ կարծիք ենք կազմում առանց ճշմարտությունը իմանալու, ուրեմն մեր գործը, սիրելիներ, այսօրվա այս կարճ պատգամիս իմաստը սա է, որ մենք գալիս է ժամանակ մեր կյանքերի մեջ, մարդիկ հակառակվելու են, խոսքով էլ ապացուցես, ինչ էլ անես, կարա մարդը դեմ դնի քեզ քո հավատքին, միակ բանը որ դու կարաս անես, սա քո ապրած կյանքով, ամեն մեկս մեր ապրած կյանքով կենթանի օրինակներ լինենք, ավետարանի կենթանի թղթերը լինենք, որտեղ որ Աստված մեզ կանչել է։ Ամենամեծ վկայությունը սա է, որ նույն բանը սրբերն են արել։ Եվ երբ որ մենք ձգտենք այդ կենթանի թղթերը լինենք, Աստված զորություն է տալու։ Ոնց որ այս թուղթը, ոնց որ հիմա մենք կարդում ենք Սուրբ Գիրքը ու մեր կյանքի մեջ Աստված փոփոխություններ է անում, ճիշտ այդպես էլ, երբ որ մենք Սուրբ կյանք ենք ապրում, Աստծո զորությունը առավել կներգործի մեր կյանքերի մեջ։ Աստված մեծամեծ գործեր կանի, որովհետև Հիսուսն ասում, դուք ինձանից ավելի մեծ բաներ եք անելու, երբ այս բաները լինելու, երբ որ մենք դառնանք կենթանի Աստծո թղթերը, վկաները լինեն կենթանի Աստծո, այդ ժամանակ մեր կյանքի մեջ, մեր միջավայրի մեջ շատ մեծ փոփոխություն կլինի, սիրելիներ, շատ մեծ փոփոխություն։ Այսօր մի վատ լուր լսեցիմ, գործընկերներից մեկը ինֆարկտ է ստացել, սիրտը երեք իրիկունը բան ավել, բայց ինչ էր անում այդ իմ սիրելի գործընկերը, ինքը ապրում էր երկու կյանքով, ինքը սպորտսմեն է, շատ մեծ բանի պաշտոն ունեցող մեկը, չակերտավոր ասած, եւ ինքը եւ մարզվում է, մարզանքից հետո հելում մարդը սկսում է բքել, ծխել, եւ մարզվում է, եւ հելում սկսում է ծխել, ապեր, ես դե էսի սենց, քանի անգամ ասեցի, ապեր, անհամատեղելի բաներ ես անում, ես մարմին Աստված մեզ չի տվել, որ ես էլ փչացնեմ, հետո ասեմ լավ կլինի, մի կողմից պարապաստում է, որ իբր առողջ լինի, մյուս կողմից մարդը իրան թունավորում, արդյունքի ինչ եղավ, սիրտը, սրտի ինֆարկտ, արել են Էրեբունի հիվանդանոց, այսօր իրիկունը Աստված առաջ կարողանամ այցելեմ իրան ու ուզում եմ մի քանի բան իր այդ խոսամ, եթե կարանա խոսա իհարկե, թող Աստված ողորմություն անի, բայց սրա երկրորդ մասը կա, իրա նման մի քանի հոգի էլ նույն աշխատանքի միջավայրում կա ու հետարքիր այրանք դաս խաղելու են, օրինակ հասկանալու են, նայեք Աստված մեզ կյանքի չափանիշ է տվել, էտալոն, դա Սուրբ Գիրքն է, եթե Սուրբ Գիրքը, Աստծո խոսքը իմ կյանքի բոլոր բնագավառների մեջ տարածեմ այդ թագավորությունը, տարածեմ այդ խոսքին բոլոր ապրելակերպի ամեն ոլորտի վրա, ինչ կլինի, օրհնություն կլինի, եթե ես իրոք իմ կյանքի բոլոր դրսևորումների մեջ նախապատվությունը տանք Աստծո խոսքին, բայց եթե ընտանիքում թող Աստծո խոսքը հա առաջնային լինի, գործի տեղում երկրորդային, փողոցում երրորդային, մենք կերթ փեղկվենք, այսինքն կդառնա, որ ես ուղակի որտեղ պետք է իմ ուզած ձևով ապրում եմ, որտեղ պետք է կասեմ թող Աստված դե մի բան անի, սենց չի սիրելիներ, ասում Աստված ծաղր չի լինում, մենք պետք է քաջ գիտակցենք, որ Աստված չափը դրել է, ես չեմ կարա ասեմ մի սանտիմետրը չափեցի, այս հեռախոսս 10 սանտիմետրա, հիմա պետք է գնամ այս հեռախոսի համար տուփ գնեմ, գնում եմ խանութ, ասում եմ այս չափի տուր, իմ 10 սանտիմետրը այս չափն է, հարգելի խանութի գործակատար, այս չափը ո՞նց կլինի տենց, իմ ուզած չափը որ առնեմ բերեմ, չի համընկնի, այն չափով ինչով որ չափում են ու բոլորն են ընդունում այդ չափը, այդ չափը կանցնի միայն, ճիշտ այսպես էլ ավետարանը, Աստված իրա խոսքն է մեզ տվել եւ այդ խոսքում գրված է մեր կյանքի հոգեվոր օրենքները, ուզում եմ մաքուր ապրեմ, այդ հոգևոր օրենքներին հետևեմ, այդ խոսքը պահեմ, օրհնությունը կժառանգեմ, խոսքը կանտեսեմ, ինքնագլուխ քայլեր կանեմ, կհանդիպեմ փորձանքներ, հետո չասեմ, ինչի՞ էս բանը եղավ իմ հետ, որտեղ է գրած, որ ես պետք է մարզվեմ ու մյուս կողմից էլ ծխեմ, սենց բանը գրած,
Մենք իրար հակառակ բաներ ենք անում կյանքում, ընկնում ենք փորձանքների մեջ եւ ասում ենք, ինչի իմ կյանքի մեջ այս դեպքը տեղի ունեցավ։ Ինչի եմ ես այսքան դժվար, ինչի եմ ես այսքան դժբախտ, ինչի բոլորը ինձ չեն հասկանում, որովհետեւ մենք շեղումներ ենք տվել ու շատ-շատ բաներ։ Ուրեմն սիրելիներ, Տերը թող օգնի մեզ, զորացնի մեզ, որ մենք հիշենք այսօր քան երբևիցե։ Շատ կարևոր է, որ մենք գիտակցենք, որ մենք Աստծո կենդանի թղթերն ենք։ Ամեն ուրեք, ուր որ մենք գնանք, մենք այդ Աստծո ուղարկված թղթերը պետք է լինենք, կենդանի գործնական մեր կյանքերի մեջ արտացոլելով։ Քրիստոնեությունը տարածելու, բարի լուրը տարածելու ամենաուժեղ ձևերից մեկն է սա, ամենաեական։ Մեր խոսքի վկայությունը եւ մեր ապրած կյանքը։ Մարդիկ այսօր ինչ ասես տեսնում են, ինչ ասես լսում են, ոչ մի բան այդքան չի ազդում մարդու վրա, ինչքան դիմացինի ապրածը, որ այդ մարդը ինչ խոսում է, ձգտում է այդ խոսացածները անի, որ այդ մարդը ինչ որ խոսում է, խոսալուց առաջ հետևում գործն է կանգնած, նոր հետո խոսքը։ Հիսուսը ինչ էր անում, կերակրում էր մարդկանց, գործնական կարիքները հոգում էր եւ ավետարաններ քարոզում։ Ինքը օդի մեջ չէր խոսում, մարդիկ ընդեղ սոված, ոնց լսեն իրա։ Ինքը կերակրում էր, կերակրում էր, ինքը բուժում էր, ինքը բժշկում էր, մեղքերը ներում էր, նոր ասում էր, գնա, այլևս մեղք մի գործի, գնա, ընտանիքիդ պատմի, գնա ու Աստծուն փառք տուր, գործնական, գործնական անում էր, նոր խոսում էր, վկայում էր։ Նույնը մենք պետք է անենք, սիրելիներ, եւ տա Աստված, ոնց որ քիչ առաջ ասեցի, ավետարանը թույլ տանք մտնի մեր կյանքից ներս, շահկապած լինի, որովհետև եթե կա Աստծո խոսքը, դրա համապատասխան կյանքը չկա, ոչ մի օգուտ չունեմ ես։ Եթե կա իմ կյանքը, չկա Աստծո խոսքը իմ կյանքից ներս, էլի ոչ մի օգուտ չկա, բայց երբ որ երկուսն էլ միանում են իրար, սա է ամենակարևորը, որ թույլ տանք Աստծո խոսքը մեր սրտից ներս գալով մեզ, մեր կյանքերը փոխի, այլակերպի, որպեսզի ամենամեծ ապացույցը, ամենամեծ նշանը, որ մեծ հրաշքը կարա լինի, սա մեր փոխված կյանքերն է, սիրելիներ։ Տերը թող զորացնի մեզ եւ ամենքիս առաջնորդի, որ մենք լինենք Քրիստոսի այդ կենդանի թղթերը, ավետարանի այդ կենդանի թղթերը, ուղերձները, պատգամները, ինչ ասեմ, մեր ընտանիքներից սկսած մինչև աշխարհի ծայրերը։ Ամեն։